Նախատրամադրող գործոնների արդյունքում բերում են խոցային հիվանդության զարգացման։ Կարող են արտահայտվել արդեն իսկ բարդության փուլում, այսինքն երբ որ լինի ստամոք սաղեքարի նարունահոսություն, նաև խոցային մակերեսի տակ նաև թաքնված լինեն քաղցկեղածի բջիջներ։ Ծնողների մեծ մասը ծեծը արդարացնում են։ Ես հանգիստ լինեմ, դրա համար թող երեխա շոքի, այսպես քրտինքը վրայից ծորա, թե երեխան սկսել է այլ խաղեր խաղալ, խաղի մեջ բռնության էլեմենտներ կան, կամ հատկապես տեսնենք ինչ-որ սեքսուալ էլեմենտներ խաղի մեջ։ Խոցը ստամոքսաղիքային տրակտի պաթոլոգիա է, որն արտահայտվում է ստամոքսի կամ 12-մատնյա աղու պատում խոցային դեֆեկտների առաջացմամբ։ Հետաքրքիր է, որ վերջին տասնամյակում խոցային հիվանդությունները ոչ միայն լայն տարածում են գտել, այլ նաև երիտասարդացել են։ Եվ շատ հաճախ խոցային հիվանդությունները ախտորոշվում են անգամ երեխաների մոտ։ Խոցային հիվանդությունների առաջացման պատճառները զանազան է, սակայն նրանցում առանձնացվում են Helicobacter pylori բակտերիան, ժառանգական նախատրամադրվածությունը, ալկոհոլի չարաշահումը, ծխախոտը և մի շարք այլ գործոններ։ Ստամոքսի և 12-մատնյա աղիքի խոց ախտանշաններն են. ցավ որովայնի շրջանում, սրտխառնոց, փսխում, այրոց, անհրաժեշտ հետազոտություններն են, գաստրոսկոպիա։ Խոցային հիվանդության ոչ վաղ հայտնաբերումը, հետևաբար նաև բուժման ուշացումը կարող է հանգեցնել մի շարք բարդությունների, ընդհուպ բերել լետալ ելքի։ Առաջին օգնության այսօրվա մեր թողարկման ընթացքում խոսելու ենք խոցային հիվանդությունների, մասնավորապես ստամոքսի և 12-մատնյա աղու խոցերի մասին, դրանց առաջացման, պատճառների, կանխարգելման և իհարկե բուժման մասին։ Տաղավարում հյուրընկալել ենք գաստրոէնտերոլոգ Զառա Թորոսյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում խոցային հիվանդությունները։ Ստամոքսի և 12-մատնյա աղու խոցերը դրանք քրոնիկ ռեցեդիվող հիվանդություններ են, որոնք դրսևորվում են ստամոքսի լորձաթաղանթի, ենթալորձային, միջև անգամ հասնող մկանային և սերոս թաղանթի խոցային դեֆեկտների առաջացմամբ։ Շատ հաճախ մարդիկ չեն կարողանում ճիշտ բնորոշել իրենց դեպքում էրոզիա թե խոցա, ուզում եմ ասել, որ էրոզիան է դրանք ավելի մակերեսային ախտահարումներ են, այսինքն միայն լորձային շերտի ախտահարումն է, որը որ չի հասնում միջև մկանային թաղանթ։ Իսկ խոցայինը հասնում է։ Խոցայինը հասնում է մկանային թաղանթ, ընդհուպ միջև սերոս թաղանթ։ Տեսեք, մենք խոսեցինք ընդհանուր իմացված դասական պատճառներից, թվարկել եմ ես դրանք, բայց հետաքրքիր է, որ բժշկության մեջ ժամ առ ժամ ինչ-որ բաներ են փոխվում։ Այս հիվանդության պատճառածակման հիմքում մոտեցումները որոնք են պատճառները։ Շատ ճիշտ նշեցիք, հիմնական պատճառը դա Helicobacter pylori-ն է, որը սիրում է տեղակայվել ստամոքսա ելքի հատվածում։ Ինքը միկրոբ է, հա, որը որ, այսինքն, բոլորի օրգանիզմում կարող է լինել, բայց ոչ բոլորի մոտ կարող է առաջացնել, օրինակ, խոցային հիվանդություն։ Շատ սիրում են նախքան Helicobacter pylori-ի բացահայտումը, մարդիկ մտածում էին, որ չի կարող ապրել, ու գիտնականները մտածում էին, որ չի կարող ապրել այդտեղ որևիցե բակտերիա, որտեղ գիտեն, որ ստամոքսում միջավայրը բավականին թթվային է, հա, խիստ թթվային է։ Այդ իսկ պատճառով որևիցե բակտերիա չի կարող ապրել։ Բայց 1980-ականների սկզբին գիտնականներ Մարշալը և Ուորենը հայտնաբերեցին այդ բակտերիան, Helicobacter pylori-ն, որը ապրում է ստամոքսա ելքի շրջանում, և դրա կապակցությամբ ստացան Նոբելյան մրցանակ, հա, որը ցույց տվեցին, որ Helicobacter pylori-ն այնտեղ շատ լավ բնակվում է, ինչի հաշվին է բնակվում, ինքը հատկություն ունի միզանյութը քայքայելու, իսկ այդ միզանյութը գալիս է ստամոքս արյան միջոցով, քայքայելով իր ուրեազա ֆերմենտով, առաջացնում է ամոնիակ և ածխաթու գազ, ածխաթու գազը դա մեր արտաշնչած ածխաթու գազն է, իսկ ամոնիակը դա հիմնայնացնում է միջավայրը, այսինքն ամպ, այսպես ասած, ստեղծում Helicobacter-ի շուրջ, որ թողնում է, որպեսզի ինքը ապրի այդ միջավայրում և աղաթթվի ազդեցության գոտում ինքը ավելի լավ ապրի, հա, այսինքն չոչնչանա։ Դա առաջին պատճառն է։ Դա առաջին պատճառը, ինքը բավականին տարածված է, այսինքն զարգացող երկրներում մոտավորապես 50-ից 70% է կազմում վարակակրությունը զարգացած երկրներում, միջև 50% և հիմնական պատճառն է։ Երկրորդ պատճառը դա նշեմ, որ ժառանգական նախատրամադրվածություններն են և նրա վրա նպաստող արդեն տարբեր ռիսկի գործոնները։ Երրորդ պատճառը դեղորայքներն են, որոնք որ մենք շատ ընդունում ենք, շատ սիրում ենք, ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղորայքներն են,
տեղամիջոցներն են, դրանք բոլոր անալգետիկներն են, հակաբորբոքային պրեպարատներն են, որոնք որ մենք շատ հաճախ օգտագործում ենք, եւ մյուս դեղորայքային խումբը գլյուկոկորտիկոիդներն են, հորմոնները, որը որ նույնպես կիրառվում է բազմաթիվ հիվանդությունների բուժման մեջ, ելնելով նաեւ համաճարակային իրավիճակից կովիդի դեպքում, եթե կա թոքաբորբ, հա, բարդացում որպես, այս դեպքում բավականին շատ պացիենտները ստանում են եւ այդ աճի միտումը, հա, ստամոքսաղիքային հիվանդությունների շատացել է ավելի, այո։ Իհարկե շատ ճիշտ նշեցիք հաղորդման սկզբում, դրա պատճառներից է նաեւ ալկոհոլի չարաշահումը եւ ծխախոտը։ Մի փոքր ավելի մանրամասնեմ, հա, մեխանիզմը ինչպես է կատարվում։ Ստամոքսի եւ 12 մատնի աղիքի լորձաթաղանթում մենք ունենք ագրեսիա եւ պաշտպանական գործոնների հավասարակշռություն, ֆիզիոլոգիական հավասարակշռություն։ Եթե ինչ-ինչ պատճառներով այս հավասարակշռությունը խախտվում է, այստեղ արդեն տեղի ունենում լորձաթաղանթի վնասում եւ ռիսկի գործոններ, այսինքն Helicobacter pylori-ին ժառանգական նախատրամադրվածությունը, դեղորայքը նպաստում են, որպեսզի զարգանա խոցային հիվանդություն։ Որոնք են այդ ռիսկի գործոնները, հա, օրինակ ագրեսիայի գործոններն են աղաթթուն, ոչ նորմալ արյունահոսքը, դոդենոգաստրալ ռեֆլյուքսը, այս բոլոր ֆակտորների դեպքում մենք ունենում ենք աղաթթվի գերարտադրություն։ Իսկ պաշտպանական գործոններն են լորձային բարիերը, լորձաթաղանթի էպիթելային բջիջների նորմալ վերականգնումը, հա, ռեգեներացիան, որպեսզի լավ կատարվի, եւ շատ կարեւոր պայման է նաեւ արյունահոսքը։ Այսինքն այս բոլորը նախատրամադրող գործոնների արդյունքում բերում են խոցային հիվանդության զարգացման։ Եվ որոնք են հիմնական ախտանշանները խոցային հիվանդության ընթացքում։ Հիմնական ախտանշաններից նշենք ցավային համախտանիշը։ Ցավային համախտանիշը դրսևորվում է էպիգաստրալ հատվածում, վերորովայնային հատվածում ցավերով, որոնք կարող են լինել բութ, կարող են լինել սուր, կախված խոցային հիվանդության բարդացումը, թե բարդացում չի, հա։ Եվ երկրորդ սիմպտոմը դա դիսպեպտիկ համախտանիշն է, սրտխառնոց, փսխում, փորկապություն, հատկապես եթե գիպերսեկրեցիա աղաթթվի, հա։ Մյուս սիմպտոմ չէ, բայց կարող են իրենք լինել նաև ասիմպտոմ, այսինքն համր խոցեր են կոչվում, որոնք հիմնականում լինում են տարեցների մոտ, օրինակ շաքարային դիաբետով հիվանդների մոտ, եւ կարող են արտահայտվել արդեն իսկ բարդության փուլում, այսինքն երբ որ լինի ստամոքսաղիքային արյունահոսություն կամ օրինակ պերֆորացիա։ Կխնդրեմ, որ խոսեք նաև տարբերակիչ ախտորոշումից։ Ստամոքսաղիքային տրակտում ասացինք, որ եւ ստամոքսի եւ 12 մատնի աղու խոցեր ունենք, որոնք եւ նման են, եւ նման չեն։ Տարբերակումը դե խոցի բնականաբար ըստ տեղակայմանն է, այսինքն ստամոքսի խոցերը հանդիպում են ստամոքսում բոլոր հատվածներում, կարող են հանդիպել կարդիալ հատվածում, մարմնի հատվածում, անտրալ հատվածում, առավել վտանգավորեն մարմնի հատվածում տեղակայված խոցերը, որտեվ իրենք ավելի հակված են չարորակացման։ 12 մատնի աղու խոցերը հանդիպում են հիմնականում մանկահասակ տարիքի երեխաների մոտ, նորածինների մոտ, եւ իրենք համարում են այսպես երիտասարդ այո, երիտասարդ, այսինքն 20-ից 40 տարեկան հիվանդների պացիենտների մոտ է հիմնական առաջանում։ Ստամոքսի խոցերը իրենք հիմնական առաջանում են միջին տարիքային խմբի անձանց մոտ, այսինքն 50-ից 60 տարեկան հասակում, հա։ Ըստ տեղակայման խոցի բնականաբար կլինիկան էլ է տարբեր լինում, այսինքն ստամոքսի 12 մատնի աղու խոցերին օրինակ բնորոշ է քաղցած կամ գիշերային ցավերը, պացիենտը կարող է գիշերը արթնանալ ցավից, ցավը այնքան ուժգին լինի, որ նույնիսկ փսխում առաջանա, իսկ ստամոքսի խոցերը կախված արդեն տեղակայումից, որ հատվածում է, ցավը արդեն լինում է տարբեր, այսինքն օրինակ կարդիալ հատվածի խոցերի դեպքում ցավը լինում է ուտելուց մոտավորապես կես ժամից 1 ժամ հետո, հա, մարմնի հատվածում մի փոքր ավելի ուշ։ Խոսենք ախտորոշման մասին, թե ինչպես են ախտորոշում, հա, խոցային հիվանդությունները։ Հիմնական նախ ուզում եմ նշել, որ շատ կարևոր է անամնեստիկ տվյալները, որովհետև հիմա հաշվի առնելով գործիքային հետազոտությունների բազմազանությունը, շատ հաճախ անամնեստիկ տվյալներին այդքան էլ ժամանակ չի լինում, հա, որպեսզի մենք հարցնենք պացիենտին, ինչ գանգատներ ունի, որ հատվածում է տեղակայված, սննդի ընդունումից քանի ժամ հետո է ցավերը առաջանում, ժառանգական անամնեզում ունեն հարազատներ, ովքեր որ ունեն խոցային հիվանդություն կամ ստամոքսի քաղցկեղ, հա,
Այս բոլոր հարցերը պարզելուց հետո, հասկանալով մոտավորապես մենք ինչ ենք փնտրում, հա, կամ հնարավոր է միգուցե որ ընդհանրապես խոցային հիվանդության հետ կապ չլինի, օրինակ ստենոկարդիա լինի, բայց պացիենտը նշտի էպիգաստրալ շրջանում ցավեր, այս դեպքում շտապ պետք է ուղղորդել իրեն սրտաբանի մոտ, եւ օբյեկտիվ տվյալները, այսինքն շոշափման միջոցով պարզել ցավի տեղակայումը, այնուհետև նոր գաստրոէնտերոլոգը որոշում է կայացնում տվյալ պացիենտին ուղարկել գործիքային հետազոտության, որովհետև շատ իսկ գործիքային հետազոտություններից ամենա ճշգրիտը դա էնդոսկոպիկ հետազոտությունն է, էզոֆագոգաստրոդենոսկոպիան, որը որ խողովակ է, անցնում է բերանի խորոշ, կերակրափող ստամոքս եւ 12 մատնի աղիքն ենք տեսնում, հնարավորություն է մեզ տալիս տեսնելու լորձաթաղանթի վիճակը, որ հատվածում ունենք խոցային մակերես, որ հատվածում ունենք լորձաթաղանթի բորբոքում հիպերեմիա կա թե չկա, եւ շատ կարեւոր է սա, որ մենք կարող ենք նաեւ հյուսվածաբանական քննությանը դիմել, այսինքն վերցնում է բիոպտատ, խոցային մակերեսի տարբեր հատվածներից ուղարկում ենք հյուսվածաբանական լաբորատորիա եւ որոշում ենք կա այստեղ արդյոք հնարավոր նաեւ խոցային մակերեսի տակ նաեւ թաքնված լինեն քաղցկեղածին բջիջներ, կլինի քաղցկեղային վիճակ, չլինի, հետագա բուժական տակտիկան որոշելու համար։ Երբ ենք ընտրում գաստրոսկոպիայի անզգայացման տարբերակը, ցուցումները եւ հակացուցումները։ Ցուցումները, առաջի ցուցումը, հա հիմա բոլորը շատ վախենում են գաստրոսկոպիկ հետազոտությունից, ինքը իրականում որովից է ցավ չեն զգում, ուղղակի մի փոքր դիսկոմֆորտ է, հա, պացիենտի համար։ Այո, ԹՀՉ եւ դիսկոմֆորտ է, եւ եթե պացիենտը ցանկանում է, որ ինքը քնեցման տարբերակով, օրինակ, Եվրոպայում շատ դա ընդունված տարբերակ է, մեզ մոտ մենք թողնում ենք պացիենտի ինտրուցիանը։ Հակացուցումները կարող են նաեւ օրինակ քրոնիկ ուղեկցող հիվանդությունները, դեղորայքային ալերգիաները, կախված արդեն իրավիճակից, պացիենտի անամնեսի կլինիկո լաբորատոր տվյալներից արդեն բժիշկը որոշում է անել քնեցման տարբերակով թե չանել։ Խոցային հիվանդությունների ընթացքում նաև շատ կարևոր է սնունդը։ Այ մի փոքր սրա մասին էլ խոսենք, թե ինչ մեծ նշանակություն ունի սնունդը։ Սնունդը շատ կարևոր նշանակություն ունի, այսինքն մենք պետք է պացիենտին խորհուրդ տանք ընդունի այնպիսի սնունդ, որը որ չի առաջացնի լորձաթաղանթի անմիջական գրգռում եւ չի առաջացնի աղաթթվի սեկրեցիայի բարձրացում, որը որ իր հերթին կրկին կվնասի լորձաթաղանթը եւ այլ ավելի կխորացնի վիճակը։ Եվ ո՞րն է այդ սնունդը։ Սնունդը պետք է լինել հիմնականում չլինի կծու, չլինի թթու, գազարված ըմպելիքները ընդհանրապես։ Այո, պրակտիկ առողջ մարդու մոտ նույնպես պետք է բացառել ոչ միայն խոցային հիվանդությունով, հիմնական այդ բուժման ընթացքում խորհուրդ է տրվում ուտել ավելի փափուկ, ոչ կոս սնունդ, եւ ամենակարևորի մասին՝ բուժման մասին։ Բուժումը կատարվում է էթիոլոգիկ ֆակտորից, այսինքն եթե էթիոլոգիկ գործոնը Helicobacter pylori-ն է, բնականաբար պետք է կատարել Helicobacter pylori-ի էրադիկացիա, այսինքն էրադիկացիա նշանակում է Helicobacter pylori-ի ոչնչացում, որովհետև Helicobacter pylori-ն հիմա բազմաթիվ ապացույցներ կան, որ իրենք նաև համարվում են քաղցկեղ առաջացնող միկրոբներ, հա, այս դեպքում պարտադիր կատարվում է նրա էրադիկացիան։ Ինչպես է կատարվում էրադիկացիան։ Էրադիկացիան կատարվում է անտիբիոտիկների միջոցով եւ պրոտոնային պոմպի ինհիբիտորների միջոցով։ Դրանք բոլորիս ցանոթ թթվամարիչներն են, որոնք որ մեր պացիենտները առանց նույնիսկ բժշկի դիմելու երբեմն վերցնում են եւ ինքնուրույն օգտագործում են, որպեսզի հանգստացնեն ցավը, այրոցի զգացումը, հա, եւ այդ դիսպեպտիկ երևույթները։ Կա նաեւ վիրաբուժական տարբերակ։ Վիրաբուժական մեթոդներին դիմում ենք, եթե ունենք արդեն խոցային հիվանդության բարդությունը, այսինքն եթե կա օրինակ ստամոքսի եւ 12 մատնի աղիքի պերֆորացիա, դա երբ որ ստամոքսի եւ 12 մատնի աղիքի պատը վնասվում է ամբողջությամբ եւ նրանց պարունակությունը ամբողջովին լցվում է որովայնի խորոչ, առաջացնում է որովայն ամզի բորբոքում, պերիտոնիտ, որը որ շատ-շատ վտանգավոր բարդություն է եւ կարող է բերել լետալ ելքի, եթե անմիջապես չդիմել բժշկի։ Կարող է լինել օրինակ պրոֆուզ արնահոսությունների դեպքում, եթե որպես բարդություն զարգացել է ստամոքս խոցի հետևանքով առաջացել է ստամոքս աղիքային արնահոսություն, եթե պրոֆուզ արնահոսություն է եւ խոցային մակերեսն էլ մեծ է, այս դեպքում նույնպես դիմում ենք վիրաբուժական միջամտությանը։ Ստենոզների դեպքում պիլորոստենոզ, երբ որ առաջանում է, այլի համարվում է ինքը բարդություն,
խոցային հիվանդության ինչպես է առաջանում, երբ որ խոցը անընդհատ առաջանում է եւ սպիանում, առաջանում է, սպիանում է, արդյունքում բերում է այդ պիլորիկ հատվածի ստամոքսա ելքի հատվածի նեղացում, որը վերաբերում է կերակրի անցանելիության խանգարում։ Այս դեպքում նույնպես ստիպված դիմում ենք վիրաբուժական միջամտության եւ մյուս բարդությունը պենետրացիան, որի դեպքում որ ավելի քիչ հանդիպող է, բայց խոցի անցումն է հարակից օրգաններ։ Խոսեցինք բուժման մասին, բայց մինչև բուժումը, մինչև վիրահատությունը, հա, ինչպես կանխարգելել խոցային հիվանդությունները։ Խոցային հիվանդությունը կանխարգելելու համար պետք է նախ վերանալ սննդակարգը, այսինքն ընդունել նորմալ սնունդ, չօգտվել ֆաստ ֆուդից, մաքսիմալ փորձել տանը սնվել կամ գոնե լավ պատրաստված սնունդ ընդունել, չխմել, գազարված ըմպելիքներ չընդունել, եւ եթե կա հելիկոբակտեր պիլերի եւ ցավ, էրադիկացնել հելիկոբակտեր պիլերին։ Այո, շատ հեշտ եւ պարզ։ Շնորհակալություն հայտնենք բժշկուհուն Հակիրճ ներկայացնելու համար, իսկ մենք շարունակենք։ Համաձայն վիրավետիս, որ մենք ծնողներս անում ենք հնարավոր եւ անհնար ամեն բան, որպեսզի մեր երեխաների մանկությունը անցնի լուսավոր, պայծառ եւ գունավոր, սակայն կան իրավիճակներ, որոնք կարող են լինել ստրեսային կամ տրավմատիկ նրանց համար։ Այո, եւ հավելեմ, որ հոգեթրավմատիկ իրողությունները չափազանց տարբեր են, դրանց առաջացման պատճառները կարող են շատ տարբեր լինել։ Պատերազմ, երկրաշարժ, ինչպես նաև դժբախտ պատահար, մտերիմների մահ, բռնություն եւ այլն։ Յուրաքանչյուր երեխա սեփական ձևով է արձագանքում տրավմաներին, բայց ցավոք դրանք թողնում են իրենց բացասական հետքը նրանց հետագա կյանքի վրա։ Հաղորդման այս հատվածում խոսելու ենք մանկական հոգեբանական տրավմաներից, որի կապակցությամբ տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Անուշ Ալեքսանյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Մանկական հոգեբանական տրավմաների ինչ տեսակներ գոյություն ունեն եւ որոնք են այստեղ Հայաստանում ավելի շատ տարածված։ Տրավմաներ կարող են երեխաները ստանալ տարբեր առիթներով, տարբեր պատճառներով, եւ այստեղ շատ կարեւոր է ոչ թե իրողությունը, թե ինչ է տեղի ունեցել, այլ կարևոր է արձագանքը, որը երեխան կամ նույնիսկ մեծահասակը, որովհետև սրանք օրինաչափ երևույթներ են եւ մեծահասակների եւ երեխաների համար, թե ինչպիսի արձագանք է երեխան տալիս տվյալ երևույթին։ Այսինքն միևնույն դեպքը կարող է երեխաներից մեկի համար տրավմատիկ իրողություն հանդիսանալ, իսկ մյուսի համար ոչ։ Դա կարող է լինել եւ բաժանումը, եւ օրինակ երկրորդ երեխայի ծնունդը նույնիսկ կարող է լինել, հա, որը ինքնին մեր առաջին տպավորությամբ ուրախալի մի առիթ է ընտանիքի համար, բայց կարող է երկրորդ երեխայի ծնունդը դառնալ ինչ որ տրավմատիկ կամ շատ սուր ստրեսային իրողություն երեխայի կյանքում։ Եվ բնականաբար բոլոր այն իրավիճակները, որոնք մենք բոլորս համարում ենք տրավմատիկ կամ ստրեսային, կորուստ, բաժանում, վթար, չգիտեմ, երկրաշարժ, բռնություն, սրանք բնականաբար բոլորը տրավմատիկ են հանդիսանում։ Եվ ինչով է պայմանավորված ընկալման այդպիսի կտրուկ տարբերությունը մարդկանց մեջ։ Չէ՞ որ դրանք այն երեխաներն են, որ վաղը պետք է դառնան չափահասներ։ Գիտեք, շատ տարբեր են պատճառները։ Կարող է պատճառը լինել օրինակ տարիքը, կարող է տարիքը լինել ճգնաժամային եւ հենց այս տարիքում երեխան շատ ավելի սուր արձագանքի այդ երևույթին, մեկ այլ տարիքում մի քիչ ավելի հեշտ, հա։ Օրինակ տարիք կա, երբ որ ծնողներից բաժանումը երեխաները շատ ծանր են ապրում, եւ տարիք կա, երբ որ իրենք պատրաստ են դրան։ Ինչպես նաև տարիք կա, երբ որ երեխայի համար օրինակ կարող է տրավմատիկ լինել, որ իրեն մերկ որևէ օտար մարդ տեսնի, հա։ Եվ որ տարիքներն են դրանք, մի փոքր դրա մասին էլ խոսենք, որովհետև գիտեք, յուրաքանչյուր տարիք ունի իր առանձնահատկությունները, եւ սրանք կոչվում են սենզիտիվ զգայուն տարիքներ, զգայուն շրջաններ։ Օրինակ ընդունված է ասել, որ մինչև 3 տարեկանը մորից եւ հորից երկարատև բաժանումները ցանկալի չեն։ Երկարատևը ասենք ամբողջ օրով բաժանումը, հա, մի քանի ժամով բաժանումները մտերիմ մարդկանց մոտ լինելը իհարկե վտանգավոր չէ, տատիկի, պապիկի եւ հարազատների մոտ լինելը։ Օրինակ ասենք 3-ից 5 տարեկանի շրջանում կամ մի քիչ ավելի մեծ 7-8 տարեկանի շրջանում կարող է շատ տրավմատիկ լինել երեխայի համար, եթե երբեմն ծնողները աններփանկատ բաներ են անում, հա, ասենք կարող են չմտածել, որ երեխան արդեն ամաչում է իր մարմնի մերկությունից, եւ օրինակ հարևանուհուն կամ ինչ որ մեկին ասեն, հլը տես երեխայի մարմնի, ասենք էս խալը կամ չգիտեմ, տես ինչ հետաքրքիր տենց լինի, չէ՞ մի բան, ինչ որ մի հատված ցույց տա, եւ այդ ձևով կարծես անտեսի երեխայի այդ ամոթի զգացումը իր մարմինը թաքցնելու ցանկությունը։ Գիտեք, ես կուզեի նշել, որ
Ծնողների մեծ մասը ծեծը արդարացնում են, բացատրելով, որ երեխան իրեն լավ չի պահում, չի ենթարկվում, կամ չի սովորում, կամ ինչ-որ բան այնպես չի անում, բայց դեպքերի մեծ ամասնությունում ծնողները այդպես են վարվում իրենց իսկ բարկությունը կամ հուզական ապրումները ինչ-որ մեկի վրա պարպելու համար։ Այսինքն շատ հաճախ պատճառը լինում են այլ մեծահասակներ, օրինակ, հա, իրենք կարող են կոնֆլիկտներ ունենալ, ընտանեկան հարաբերություններ շատ հարթ չլինել, և այս դեպքում ծնողները կարծես երեխային որպես անպաշտպան մեկի, որը չի կարող ինքն իրեն պաշտպանել, նրա նկատմամբ իրենց բարկությունը պարպում են այսպես, որովհետև սովորաբար այն ծնողները, որոնք իսկապես ինչ-որ դասիրակչական նպատակով են այդ բանը կիրառում, իրենք իհարկե փորձում են շատ ավելի զուսպ լինել, փորձում են այդպես մի քիչ ավելի մեղմ լինել, երբ որ մենք ստիպողաբար երեխային կերակրում ենք, երբ որ նա շոգում է, և մենք նրան այնքան տակ ենք հագցնում, որ պարզապես մենք հանգիստ լինենք, հա, չվախենանք, որ երեխան ներսել է, պարզապես մեր պահանջմունքների բավարարումն է, ես հանգիստ լինեմ, դրա համար թող երեխա շոգի, այսպես քրտինքը վրայից ծորա, հետո ես մի քանի ժամը մեկ կանչեմ տուն, մի հատ շորերը փոխեմ, երեխան խաղից կտրվի, այն դեպքում, որ ես կարող եմ պարզապես նրան կոփել և լսել առհասարակ բժիշկներին, թե ինչպես են բժիշկները խորհուրդ տալիս, որ երեխային և առհասարակ լսել երեխայի ցանկությունը կամ միտքը, իհարկե, կամ այստեղ իսկապես երեխայի ցանկության և կարիքի անտեսում է դիտվում, և սա ևս բռնության մի տեսակ է, մենք ասում ենք բարոյական բռնություն կամ անտեսում, երբ որ երեխայի կարիքները, ցանկությունները լրիվ անտեսվում են։ Վերադառնանք երեխաների տրավմաներին և խոսենք մահի մասին։ Ինչպես ներկայացնենք մահվան լուրը, երբ կարելի է դրա մասին երեխայի հետ խոսել, որ տարիքից։ Երբեմն այդ մեծահասակները նորից փորձում են իրենք իրենց պաշտպանել, հա, և պատասխանատվությունը իրենց վրայից ինչ-որ տեղ նետում են, իրենց դժվար է երեխայի հետ խոսել այդ մասին, և իրենք չեն խոսում։ Բայց սա շատ լուրջ պատասխանատվություն է, և առաջին հերթին երեխայի ամենամտերիմ մեծահասակները, ասենք երեխան որևէ մեկին կորցրել է, տատիկ, ծնողներից որևէ մեկին, ապա մյուս ծնողը կամ մյուս մտերիմ հարազատը պետք է երեխայի հետ այս մասին խոսի։ Իհարկե, մինչև 5-6 տարեկան երեխաները մահվան մասին լիարժեք պատկերացումներ չունեն, և իրենց համար երբեմն մահը այդպես անվերադարձ, անդառնալի process չէ, իրենք երբեմն պատկերացնում են, որ այդ մարդը կարող է վերադառնալ, պատկերացնում են նաև, որ իրենք կարող են մեծանալ, պապիկը կարող է փոքրանալ, երբեմն այսպիսի պատկերացումներն են, այդ վեկտորը չեն տեսնում, բայց նույնիսկ այս տարիքի երեխաներին պետք է ինչ-որ կերպ մահվան մասին պատմել։ Հիմա շատերը հարցում են, ասում են, ինչպես, ասեք ինչ բառերով։ Ասեմ, ինչու դժվար է ասել, թե ինչ բառերով, որովհետև մահվան երևույթ է, ինքը էքզիստենցիալ հարց է, այսինքն կապված է շատ մեր հոգևոր ընկալումների հետ։ Եվ ես այստեղ միշտ խորհուրդ եմ տալիս մեծահասակներին խոսել երեխայի հետ այն հոգևոր ընկալումների շրջանակում, ինչպիսին, որ իրենց ընտանիքում կա, այսինքն իրենք կարող են բացատրել ինչպես որ ուզում են, ինչին որ իրենք իսկապես հավատում են, ոմանք ասում են, որ գնացել է Աստված պապիկի մոտ, ոմանք ասում են, որ երկնքում է, ոմանք ասում են, որ ինքը մեկ այլ վայրում է ապրում, և այնտեղ ապրում են արդեն մարդիկ, որոնք մահացել են, հա, և մենք երբեմն այցելում ենք իրենց տուն, ծաղիկներ ենք տանում ենտեղ իրենց, և վերադառնում ենք, հա, այսինքն ամեն մեկը կարող է իր պատկերացումների շրջանակում բացատրություն տալ, որին նաև ինքը հավատում է, սա շատ կարևոր է։ Եթե մենք երեխային ուղղակի սուտ բաներ ենք ասում, երեխաները շատ լավ դասկում են և սկսում են մտածել, որ ինչ-որ մի վատ բան է կատարվում, և այդ վատ բանը կարող է ուրիշների հետ էլ կատարվել, և ես չեմ իմանա, թե ինչ է կատարվում, այսինքն այստեղ որոշակյություն պետք է մտցնել։ Պարզապես պետք է, որ մենք անկեղծ լինենք, ազնիվ լինենք, և նրանց կողքին լինենք, և տանք այն ապահովության զգացումը, որ այո, երբեմն մեր սիրելի մարդիկ մեզ լքում են, բայց մեր կյանքում մնում են այլ սիրելի մարդիկ, որոնց մենք պիտի խնամենք, սիրենք, և նրանց հետ ոնց որ այդ պակասը լրացնենք։ Ինչպես հասկանալ, որ երեխան սթրես է տարել կամ տրավմա։ Երբ որ երեխան սուր սթրես է ապրում կամ տրավմա է ստանում ինչ-որ մի բանից, իհարկե կարող են ծնողները դրա մասին չիմանալ, դա կարող է լինել բակում, մանկապարտեզում, դպրոցում, ինչ-որ դեպք կարող է լինել երեխայի հետ, իդեպ ասեմ, որ դեպքերի գրեթե 60%-ում երեխաները տանը չեն պատմում իրենց ծնողներին, թե իրենց հետ ինչ է պատահել, հատկապես երբ խոսքը վերաբերվում է բռնության դեպքերին, որտեղ գրեթե միշտ երեխաները իրենց մեղավոր են զգում իրենց նկատմամբ իրականացրած բռնության համար, սա շատ կարևոր է։
կարևոր է եւ ծնողները պիտի սրա մասին իմանան։ Եվ մենք կարող ենք տեսնել ցուցանիշները, հա դրա, եթե երեխայի խաղն է փոխվում, երեխայի տրամադրությունն է բնականաբար փոխվում, երեխայի սնվելու ձևը, քունը, երազները վատ տեսնում երեխան, առհասարակ երեխայի խաղին հետևելիս եւ նրա բնականոն կյանքի ռիթմին հետևելիս մենք կարող ենք հասկանալ, թե ինչ է երեխայի կյանքում փոխվում։ Եվ եթե երեխայի կյանքի կարևոր ոլորտներում, նրա դրսևորումներում եղել են շեշտակի փոփոխություններ, հատկապես բացասական ուղղվածությամբ, սա անպայման առիթ է դիմելու մասնագետի։ Այսինքն, եթե երեխան սկսել է այլ խաղեր խաղալ, խաղի մեջ բռնության էլեմենտներ կան, կամ հատկապես տեսնենք ինչ-որ սեքսուալ էլեմենտներ խաղի մեջ, հա, որը որ հասկանում ենք, որ ինքը հաստատ տանը չէր առնչվի այդպիսի ինֆորմացիայի հետ, եթե տեսնում ենք, որ սկսել է մեկուսանալ կամ չափազանց ակտիվություն է դրսևորում իրեն ոչ բնորոշ, ագրեսիա է դրսևորում, այսինքն եթե տեսնում ենք կտրուկ փոփոխություններ նրա վարքում, էմոցիոնալ ոլորտում, շփման ձևում, քնի եւ սնվելու process-ների մեջ, սրանք անհանգստանալու առիթներ են։ Եվ հավանաբար վերջին հարցը, ի՞նչ անել այդ դեպքում։ Նկատի ունեմ ոչ թե ինքնագործունեությունն, այլ երբ դիմել մասնագետի, երբ դիմել մանկական հոգեբանի։ Գիտեք, առհասարակ կարծում եմ, որ երբեմն կարելի է երեխայի հետ այցելել մանկական հոգեբանի, պարզապես դիտարկում անելու համար եւ խորհրդատվություն ստանալու համար։ Ես ձեզ հետ լիովին համաձայն եմ, այո։ Որովհետեւ սա ամեն դեպքում չի վնասի։ Պրոֆիլակտիկ դիմել, այսինքն այդ շփման ձևաչափը ամրապնդել երեխային։ Օրինակ ճգնաժամային տարիքներում, դրանք 2-ից 3 տարեկանի շրջանն է ճգնաժամային շրջան, 1 տարեկանի շրջանն է, նու այդ շրջանում շատ ավելի քիչ են լինում տենց անհանգստացնող բաներ, բացի զարգացման խնդիրներից, ասենք 5-ից 7 տարեկանի շրջանում ցանկալի է խորհրդատվություն ստանալ, որովհետև գիտեք, ակնկալել, որ երեխաները դժվար չեն լինի, սա մի համտություն է։ Երեխաները միշտ ինչ-որ փուլերում դառնում մի քիչ դժվար դաստիարակության առումով, ինչ որ բաներում սկսում ենք չհասկանալ երեխային, կասկածներ ունենալ, այդ դեպքերում կարելի է մեկ անգամ խորհրդատվության գնալ։ Դե ինչ, շնորհակալություն հայտնենք։ Ես եւս շնորհակալ եմ։ Իսկ մենք շարունակենք, այո, սպորտով զբաղվելը միշտ է խրախուսվում, անգամ եթե բազմազավակ մայր եք, գտեք օրվա ընթացքում 20-ից 15 րոպե եւ անպայման մարզվեք տան պայմաններում։ Girls Gym Fitness ակումբների խմբակային մարզումների մարզիչ մենեջեր Մանանա Վարդանյանը մեզ կօգնի հասկանալ, թե հատկապես ինչ վարժություններ կան, որոնք կարելի անել տան շրջանակներում։ Երբ մենք մայրիկներս վերջապես որոշում ենք ժամանակ տրամադրել մեզ եւ մի փոքր մարզվել, հաճախ երեխաները խանգարում են մեզ։ Ես առաջարկում եմ երեխաներին եւս ներգրավենք մեր մարզումներին։ Բացի մարզումից կստանաք լիքը դրական էներգիա եւ միասին լավ ժամանակ անցկացնենք։ Այսօրվա վարժությունների կատարման համար ինձ կօգնի Արեգը։ Բռնում ենք ձեռքի, կատարելու ենք կքանիստ, որի ժամանակ ձեռքով հասնելու ենք հատակին։ Նստում ենք ներքև, բարձրանում ենք վերև ու ձեռքը փոխում ենք։ Կատարում ենք վարժությունը 10 անգամ։ Երկրորդ վարժությունը հրում հատակից վարժությունն է։ Գնացինք։ Կանգնում ենք իրար դիմաց, կատարելու ենք հրում եւ բարևելու ենք իրար։ Հաջորդ վարժության համար նստում եք իրար դիմաց, ոտքերը միահյուսում եք իրար, պարկելու ենք հետ ու բարձրանալու ենք վերև, աշխատացնելու ենք որովայնի մկանները։ Գնացինք։ Հաջորդ վարժության համար մեզ անհրաժեշտ է գնդակ։ Նստում ենք իրար կողք, մարմինը տանում ենք մի փոքր հետ ու թեքվելու ենք կողք ու գնդակը փոխանցենք ընկերոջը։ Խոցային հիվանդությունների հետ պետք չէ կատակ անել։ Հատկապես պետք չէ զբաղվել ինքնաբուժությամբ։ Պետք է սկսել ամենապարզ կանոններից եւ կանխարգել խոցային հիվանդությունները։ Դրանք են՝ հրաժարվեք ծխախոտից, խիստ սահմանափակեք ալկոհոլի օգտագործումը, կանոնակարգեք ձեր սննդակարգը։
Մանկական հոգեբանական տրավմաները կարող են տարբեր ազդեցություն թողնել երեխայի հուզական և հոգեկան աշխարի վրա։ Մի վարանեք և դիմեք մասնագետների առավել անցնցում անցնելու այս դժվարությունները։ Ավելի շատ սեր, հոգատարություն և ջերմություն նվիրեք նրանց վերականգնման ճանապարհին։ Առողջ եղեք, կհանդիպենք։